Կոսմոլաբ էսթետիկ բժշկության եւ մաշկաբանության կենտրոնի ստեղծման նպատակը համաշխարհային փորձի եւ նորարարական մեթոդների փոխանցումն է հայաստանյան էսթետիկ բժշկական ոլորտ։ Տեղյակ եմ, որ դուք Կոսմոլաբ կենտրոնի ստեղծմանը հանգել եք մի շարք հետազոտությունների եւ ուսումնասիրությունների արդյունքում։ Խնդրում եմ ներկայացրեք, ինչպես ծագեց այդ միտքը բացել նմանատիպ կենտրոն եւ ինչով է առանձնահատուկ ձեր կենտրոնը։ Նախքան Կոսմոլաբի ստեղծումը աշխատել եմ էսթետիկ բժշկության ոլորտում եւ ինձ մոտ միշտ հարց է առաջացել. ինչու է մաշկաբանությունը առանձնացվել էսթետիկ բժշկությունից եւ ոչ մի տրամաբանության չեմ հանգել, որովհետև էսթետիկ բժշկության մեջ կատարվող ցանկացած միջամտություն ուղղակի կամ անուղղակի առնչվում է մաշկաբանությանը, հետևաբար մաշկաբանության տիրույթում է։ Իսկ կենտրոնն առանձնահատուկ է այնքանով, որ մենք ցանկացել ենք միավորել մաշկաբանությունն ու էսթետիկ բժշկությունը։ Բանը նրանումն է, որ Հայաստանում շատ կան էսթետիկ բժշկության կենտրոններ, սակայն երբ խոսում ենք մաշկաբանության մասին, պատկերացնում ենք պոլիկլինիկաներ, որտեղ աշխատում են մաշկաբանները։ Այո, մենք շատ տաղանդավոր մաշկաբաններ ունենք, սակայն ի զամանս ինձ հայաստանյան մաշկաբանության մեջ թույլ են տեխնոլոգիական լուծումները։ Մինչդեռ ապացուցողական բժշկության ուղեցույցերում տեխնոլոգիական լուծումները վաղուց են ընդգրկված։ Իհարկե դեռ առիթ կունենանք խոսել ավելի մանրամասն, բայց որպես օրինակ բերեմ ψորիազի, վիտիլիգոյի, ակնեի բուժումը։ Այն ունի և էսթետիկ խնդիր, և դասվում է մաշկային հիվանդությունների շարքին։ Մեր կենտրոնն առանձնանում է նրանով, որ այս երկու ոլորտները մեկ տանիքի տակ են, երկուսն էլ հավասարապես զարգացած և մեզ մոտ աշխատում են բացառապես բժիշկներ։ Դուք խոսեցիք ψորիազի բուժման մասին, բացի ավանդական բուժումից ձեր կենտրոնում գործում է նաև ապարատային ոչ ավանդական բուժում առանց դեղորայքի։ Խնդրեի ավելի մանրամասն ներկայացնեիք։ Հիվանդությանը վերաբերող մանրամասները կխնդրենք ներկայացնել մեր կենտրոնի բժիշկ մաշկաբան Վարդուհի Դավթյանը։ Ինչ վերաբերվում է տեխնոլոգիային, ապա հավելեմ, որ էքսիլայդ լազերային համակարգը 308 նանոմետր երկարության էքսիմերային լույսի լուսարձակմամբ միակն է տարածաշրջանում և գտնվում է Կոսմոլաբ էսթետիկ բժշկության և մաշկաբանության կենտրոնում։ Սարքավորումը դասակարգվում է ընտրանքային նեղաշերտ ուլտրամանուշակագույն B ալիքների դասին։ Առավելություններից էլ այն է, որ հնարավոր իրականացնել ψորիազի բուժման մոնոթերապիա առանց դեղորայքի։ Այն ազդում է բացառապես ախտահարված մաշկի վրա, շրջանցելով առողջ հյուսվածքները, ցուցված է անգամ հղի և կերակրող կանանց։ Իսկ կան արդյոք գրանցված արդյունքներ։ Իրավի երջանկություն է տեսնել բուժառումների արդարացված ակնկալիքները։ Բազմաթիվ գոհացնող արդյունքներ ունենք, սակայն մինչ հերոստատիտողի ներկայացնելը խիստ կարևոր եմ համարում մանրամասնել ψորիազին վերաբերող մի շարք հարցեր, որին վստահ եմ սիրով կպատասխանի բժիշկ մաշկաբան Վարդուհի Դավթյանը։ Երևի թե արդեն դժվար է գտնել մարդ, ով չի լսել ψորիազ հիվանդության մասին, և շատերը ցավոք նաև այս խնդրի հետ առերեսվում են իրենց կյանքի ընթացքում։ Բնականաբար բոլորիս մոտ լինում են իրավիճակային, մաշկային խնդիրներ։ Ինչպես խորհուրդ կտաք հասկանալ և կողմնորոշվել, արդյոք սա ψորիազ է թե ոչ։ Իհարկե կան ψորիազին շատ բնութագրական հատկանիշներ։ Ψորիազը քրոնիկ մաշկային հիվանդություն է, որի ժամանակ մաշկի վրա առաջանում են հաստացած, բորբոքված, այսինքն կարմիր օջախներ, որոնց բնորոշ է շատ արտահայտված թեփոտումը։ Սակայն սրանք բնականաբար շատ ընդհանրական բնութագրիչներ են, և հնարավոր չէ միայն սրանց իմացության հիման վրա դնել ψորիազ ախտորոշումը, բացի դա ψորիազը շատ տարատեսակ կլինիկա ունի, և նույնիսկ բժիշկ մաշկաբանի համար երբեմն կարող է դժվարություն ներկայացնել առաջին հայացքից ախտորոշումը։ Այս պատճառով ինքնուրույն կողմնորոշվել ոչ մի դեպքում խորհուրդ չի տրվում, քանի որ ինքնուրույն կողմնորոշվելը հիմնականում հանգեցնում է նաև ինքնաբուժության, իսկ դա հղի է շատ բարդություններով, առաջին հերթին հիվանդության նախնական պատկերի աղավաղման է բերում, որը հետագայում բարդացնում է մաշկաբանի համար վաղ ախտորոշումը։ Երբ այցելուն իր մոտ նկատել է ձեր նկարագրածի նման երևույթներ,
որոնք են ճիշտ քայլերը, ինչպես է կատարվում ψորիազի ախտորոշումը։ Իհարկե առաջին հերթին պետք է դիմել մաշկաբանի։ Մաշկաբանը զննումից եւ հիվանդության պատմությանը մանրամասն ծանոթանալուց հետո կարող է դնել ախտորոշումը, ψորիազ ախտորոշումը առանց որևէ լրացուցիչ հետազոտության։ Սակայն քանի որ մաշկային հիվանդությունները եւ ψորիազը իր հերթին շատ բազմազան կլինիկա ունեն եւ հաճախ կարող են իրար նմանակել, երբեմն առաջանում է տարբերակի ճախտորոշման խնդիր եւ այդ ժամանակ կատարում ենք լրացուցիչ հետազոտություններ ընդհուպ մինչեւ մաշկի բիոպսիա, այսինքն օջախի հյուսվածաբանական քննություն։ Երբ արդեն ψորիազ ախտորոշումը հաստատված է, բժիշկը գնահատելով հիվանդության արտահայտվածությունը տվյալ պացիենտի մոտ, ինչպես նաև հիվանդության ազդեցությունը պացիենտի կյանքի որակի վրա, հոգեսոցիալական վիճակի վրա, ընտրում է տվյալ պացիենտի համար ամենանպատակահարմար բուժման տակտիկան։ Հոգեբանական ասպեկտը ոչ մի դեպքում պետք չէ աչքաթողանել, քանի որ ψորիազով պացիենտների մոտ հաճախ առաջանում են հոգեբանական բնորոշ խնդիրներ, որոնք անտեսելու դեպքում հնարավոր է, որ նույնիսկ ճիշտ ընտրված բուժումը լինի անարդյունավետ կամ նույնիսկ հիվանդության վիճակը ավելի վատթարանա։ Իսկ արդյոք ψորիազը բուժվում է, որովհետև տեղյակ եմ, որ ψորիազը համարվում է անբուժել հիվանդություն։ Եթե բուժում ասելով նկատի ունենանք հիվանդության իսպար վերացումը, ապա այո, դուք ճիշտ եք, առայժմ ցավոք սրտի ψորիազը պատկանում է անբուժելի հիվանդությունների թվին, ինչպես մեզ հայտնի շատ հիվանդություններ իրականում, սակայն բուժում ասելով նկատի ունենք ոչ միայն հիվանդության իսպար վերացում, այլ նաև հիվանդության թեթևացում, պացիենտին պատճառված դիսկոմֆորտի, անհարմարավետության նվազեցում, ինչի չէ նաև վերացում եւ ի վերջո պացիենտի կյանքի որակի լավացում։ Հենց սրան էլ ուղղված է ψորիազի բուժման տակտիկան։ Իսկ որոնք են ψորիազի այժմ հայտնի եւ կիրառվող բուժման մոտեցումները։ Բուժման հիմնական մոտեցումները ըստ կիրառման ձևի հիմնականում 3-ն են՝ տեղային, համակարգային, տեղորայքային բուժում եւ ֆոտոթերապիա։ Բուժման այս բոլոր մեթոդներն են ուղված են մաշկի բջիջների կյանքի ցիկլի կարգավորմանը, ինչը եւ ψորիազի ժամանակ խանգարված է։ Եթե նորմայում վերնամաշկի բջիջները իրենց կյանքի ցիկլը անցնում են, այսինքն առաջանալով վերնամաշկի ամնաստորին շերտում, հասունանալով բարձրանում են մինչև եղջերային շերտ, այն շերտն է, որը մենք տեսնում ենք, մանր թեփուկների ձևով հեռացվում են մաշկից, այս ամբողջ ցիկլը տևում է նորմայում 28 օր, ապա ψորիազի ժամանակ այս տևողությունը կրճատվում է մինչև 3-ից 4 օր։ Եվ հենց սա է պատճառը, որ մաշկի բջիջները չեն հասցնում հասունանալ եւ հեռանալ մաշկից եւ կուտակվում են եւ ունենում ենք մաշկի հաստացում եւ արտահայտված թեփոտում։ Խնդրում եմ մի փոքր մանրամասնել բուժման մոտեցումների մասին։ Բուժման տեղային մեթոդը իրենց ներկայացնում է տեղային, այսինքն անմիջապես ախտահարված օջախի վրա որոշակի դեղաձևերի կիրառումը։ Դրանք հիմնականում տեղային կորտիկոստերոիդներն են, վիտամին D-ի սինթետիկ անալոգները, ինչպես նաև խոնավացնողները։ Այս մեթոդը հիմնականում կիրառվում է ψորիազի թեթև ձևերի ժամանակ կամ ավելի ծանր դեպքերում համակցված այլ մեթոդների հետ։ Ինչ վերաբերում է համակարգային մեթոդին, սա ավելի ռադիկալ եւ ագրեսիվ մեթոդ է եւ հիմնականում կիրառվում է ψորիազի ծանր դեպքերում եւ նաեւ այն դեպքերում, երբ որ մնացած թերապիայի մնացած մեթոդները անարդյունավետ են լինում։ Մյուս տարբերակը իհարկե ֆոտոթերապիան է։ Ֆոտոթերապիան լուսային ճառագայթի օգտագործումն է բուժման նպատակով։ Կոնկրետ ψորիազի ժամանակ օգտագործվում են հիմնականում ուլտրամանուշակագույն ճառագայթները։ Գոյություն ունեն ֆոտոթերապիայի մի քանի տարատեսակներ, որոնք ունեն իրենց ցուցումները, հակացուցումները, թերություններն ու առավելությունները։ Մենք մեր կլինիկայում բացի տեղային եւ համակարգային բուժումը օգտագործում ենք նաեւ թիրախային ֆոտոթերապիայի մեթոդը։ Սա ֆոտոթերապիայի նորագույն մեթոդն է։ Թիրախային բառը ինքնին ենթադրում է, որ ազդում է
ենք բացառապես ախտահարման օջախի վրա, շրջանցելով շրջակա առողջ մաշկը եւ դրա վնասումը, ինչից շատ դժվար է խուսափել ֆոտոթերապիայի մնացած մեթոդների ժամանակ։ Այս առավելությունը թույլ է տալիս մեզ օգտագործել ավելի բարձր դոզաներ, ինչը բարձրացնում է բուժման արդյունավետությունը եւ ինչպես նաեւ կրճատում է բուժման տևողությունը, ինչը շատ կարեւոր հանգամանք է պացիենտի համար։ Թիրախային ֆոտոթերապիայի ժամանակ օգտագործվում է բացառապես ֆիլտրված 308 նանոմետր երկարություն ունեցող ուլտրամանուշակագույն B ալիքները, որոնք մաշկի մեջ ներթափանցում են միայն մինչև վերնամաշկի բազալ շերտ, այսինքն այնտեղ, որտեղից սկսվում է ψորիազը, եւ դրանից ներքև գտնվող օրգանների վրա մենք ազդեցությունը բացառում ենք, եւ սրա հետ է կապված նաեւ այս մեթոդի անվտանգությունը եւ այն, որ այս մեթոդը կիրառելի է նույնիսկ երեխաների, հղիների եւ կրծքով կերակրող մայրերի համար։ Թիրախային ֆոտոթերապիան հիմնականում օգտագործվում է ψորիազի թեթև եւ միջին ծանրության դեպքերի ժամանակ եւ շատ հաճախ թույլ է տալիս մեզ օգտագործել այն որպես մոնոթերապիա, այսինքն առանձին, եւ թույլ է տալիս զերծ մնալ այլ դեղամիջոցների, հատկապես տեղային կորտիկոստերոիդների կիրառումից։ Շնորհակալ եմ բժշկուհի ինֆորմացիան մանրամասն ներկայացնելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հյուրընկալվելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, սորիազի ապարատային բուժման խորհրդատվությունը Կոսմուլաբում անվճար է։ Եթե ունեք մաշկաբանին հարցեր, կարող եք զանգահարել եւ գրանցել։